Բարի օր, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Արդեն 23 օր է Արցախը շրջափակման մեջ է, մեր 120 000 հայրենակիցներն ամանորը նշել են ճգնաժամի պայմաններում, Ստեփանակերտում եւ այլ բնակավայրերում բազմաթիվ խանութները դատարկ են։ Լաչինի ճանապարհը փակած ադրբեջանցիները առայժմ հեռանալու նշաններ ցույց չեն տալիս, հակառակը այնտեղ անգամ ամանորն են նշել եւ տոնախմբություն կազմակերպել։ Այժմ միանում ենք Ստեփանակերտ, զրուցակիցս Արցախի ազգային ժողովի պատգամավոր Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանն է։ Բարի օր, պարոն Աղաբեկյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար, շնորհավորում եմ 2023 թվականի կապակցությամբ։ 23 օր շրջափակման մեջ գտնվող Արցախում նախ խնդրեմ ներկայացրեք, թե ինչ իրավիճակ է տեղում։ Շնորհակալություն, ես նույնպես շնորհավորում եմ հայ ժողովրդի նոր տարին։ Դուք նկարագրեցիք մոտավորապես, թե ինչպիսի իրավիճակ է այժմ Արցախում, 23 օր է անցել, Փառք Աստծո պետական կառավարման համակարգը ճիշտ ժամանակին է ենթադրել և մտածել, որ այն կարող է երկարատև լինել և երկարատև պլանավորման միջոցով է դասավորել իր գործողությունները։ Մենք հիմա օպերատիվ շտաբի միջոցով փորձում ենք առաջացած խնդիրներին արագ լուծում տալ և երկարատև պլանավորման միջոցով, որպեսզի կարողանանք դիմադրել երկար ժամանակ։ Իրավիճակը բավականին այսպես խնդրահարույց է, իհարկե կան շատ պարենատեսակներ, որոնք որ կարելի է ասել, որ արդեն վերջացել են, կա պարենատեսակներ, որոնք որ օպերատիվ կողմից կառավարման միջոցով են բաց թողնվում, որպեսզի պաշարները ճիշտ կառավարվեն, դեղորայքի և մնացածի առումով էլի կառավարում ճիշտ և գրագետ կառավարում է կատարվում, Փառք Աստծո դեռևս այսպես սուղ խնդիրներ այդ մասով չկա։ Իսկ առհասարակ միջանցքի բացման մասով ինչ զարգացում եք կանխատեսում, ելքերը որոնք են, որովհետև նաև փորձագիտական դաշտում ասում են, որ որքան երկարատև է լինում այս շրջափակումը, որքան այն շարունակվում է, ապա հնարավոր ելքերի կամ հնարավորությունների քանակը, շրջանակը ևս զգալիորեն պակասում է։ Կարծում եմ ճիշտ են ասում փորձագիտական շրջանակները, որտեղ քանի գնում է Անի կողմերը իրենց դիրքորոշումների մեջ ավելի ամուր են դառնում և երկխոսությունը քանի գնում, քանի ավելի դժվար է դառնում։ Միջազգային խաղացողների գործոնը այս պահին նույնպես մենք առանձնահատուկ չենք տեսնում, որովհետև փաստացի բացի կոչերից, ակնարկներից և նույնիսկ շատ դեպքերում այդպես միակողմանի հստակ ուղղվածությամբ ասելիքից գործնական քայլեր չենք տեսնում և Ադրբեջանը փաստացի օգտվելով այս իրավիճակից մեկ ելք է տեսնում ճանապարհի բացման, դա այն է, որ իրենց ներկայացրած պահանջները պետք է կատարվեն և միայն այդ դեպքում ճանապարհ միջանցքը բացվի։ Իսկ ընդհանուր մոտեցումն Արցախի կառավարիչների կողմից ինչպիսին է, կա ինչ որ կետ, հանգրվան, արդեն կարմիր գիծ, որտեղից այն կողմ Արցախյան կողմը կհամաձայնի ադրբեջանական առաջխոշած պայմաններին։ Արցախյան կողմը իր առաջ քասած ոչ թե պայմանները, այլ առաջարկությունները ներկայացրել է, որոնք իմ կարծիքով բավականին այսպես կոմպրոմիսային խելամիտ տարբերակ է եղել։ Ցավոք սրտի ադրբեջանական կողմը ճանապարհի փակումը կապում է իր կողմից բարձրացրած այսպես կոչված էկոխնդիրների հետ և պատրաստ չէ տարբեր հարթություններում խնդիրը կարգավորել։ Արցախյան կողմը հասկանում է, որ եթե միակողմանի զիջումների գնա և թույլ տա, որպեսզի առանց ճանապարհի բացման իրենց ասած պայմաններով իրենց ուզած գործողությունները իրականացնեն, իհարկե նրանք այդ գործողություններով չեն սահմանափակվի, վաղը մյուս օր մի կայլ գործողություն կիրականացնի, այսպես պատառ-պատառ, կտոր-կտոր կուլ կտան մեր ինքնուրույնը։ Իրենց նպատակը հենց դա է, որ կտոր-կտոր կուլ տան մեր ինքնուրույնությունը։ Այդ իսկ պատճառով մենք փորձելու ենք դիմադրել մեր ուժերի ներածի չափով, գիտենք, որ
Ien în paimanerul, vinci paimanerul vor ieri anchi în arăcăr cum, et paimanerul verși tanelui în ran, vor men corsnelui în cmeri, inknorunucun. Ինչ վերաբերում է այսպես ասած էկոխնդիրներին, Արցախյան կողմը դիմեց, հայտարություն արեց, որպեսզի այնտեղ իրականացվի միջազգային փորձաքննություն, դրանով իսկ փաստելով, որ որևէ էկոխնդիրների մասին խոսք լինել չի կարող։ Արձագանք կա։ Դե այս պահին հենց հանրային մակարդակով որևէ արձագանք չկա, չենք։ Նաև Արցախյան կողմը նաև ազգային ժողովի մակարդակով դիմեց փորձագիտական խումբ ուղարկելու համար։ Ես պահին դեռևս ինչպես տեսնում ենք արձագանքներ չկան, Ադրբեջանն էլ հարց է բարձրացնում, որ նման խմբի, ի սկզբանե էլ ասում է, որ նման խմբի լեգիտիմությունն է հարց տակ դնում, պնդելով, որ միջազգային իրավունքի տեսանկյունից դա իր տարածքն է եւ առանց իր թույլտվության որևէ միջազգային կազմակերպություն չի կարող այնտեղ գործ ունենալ, ավելին ոչ պաշտոնական մակարդակով, այլ տեղեկատվական դաշտի մակարդակով, իրենք նույնիսկ այսպես սպառնալիք են հնչեցրել, անգամ Կարմիր խաչի առաքելության հասցեին, մտավախություն ունենալով, որ այդ գործողությունը կարող է կատարվել Կարմիր խաչի միջոցով, իրենք սպառնացել են, որ կստուգեն նաև Կարմիր խաչի մեքենաները, այսպես խոշոր հաշվով Ադրբեջանի կողմից հիմա միջազգային հանրության հետ այնպիսի չեմ ախենա այդ որակումից, այդպես լկտի խոսակցություն է գնում, որ ում հետ ինչպես և ինչպես ցանկանում են, խոսում են բոլոր մակարդակներով, դժվար է պատկերացնել, թե այս ամեն ինչի հետևում ով է կանգնած և ինչպիսի ուժեր են կանգնած, որ հնարավորություն են տալիս Ադրբեջանին այդպիսի պահվածք ցուցաբերել։ Պարոն Աղաբակյան, գետնին մենք ունենք ադրբեջանական կողմին, հայկական կողմերին և ռուսական կողմին։ Բոլորի դիրքավորումը, դիրքորոշումը և այլն մեզ համար արդեն բավականին պարզ է, համենայն դեպս հանրային ելույթներից, հայտարարություններից կամ անդրադարձերից, նաև մենք գիտենք Արցախյան կողմի առաջարկները, գիտենք Ադրբեջանի առաջարկած նախապայմանները, Հայաստանի դիրքորոշումը, ռուսական կողմի գրավորական մոտեցումը։ Ինչպես եք պատկերացնում այս եռանկյունում մեջ ի վերջո իրավիճակի հանգուցալուծումը, ինչ պայմանների կամ ինչ փոխադարձ զիջումների, փոխադարձ պայմանավորվածություններով կարելի է ի վերջո հանգել իրավիճակի ապա էսկալացմանը, եթե բոլոր կողմերը ունեն հստակ դիրքորոշում, կա մեկ այլ երրորդ ճանապարհ, որ կարելի է գործի դնել։ Իրականում մեր կողմնորոշումը ինքը հենց փողզիջումային տարբերակն է, որովհետև մենք ինչ ենք առաջարկում, մենք առաջարկում ենք, որ պետք է ճանապարհի փակումը կապել էկոլոգիական խնդիրների հետ, եկեք գետնի վրա գործող Արցախյան, ռուսական կողմ և ադրբեջանական կողմ շրջանակներում ճանապարհը բացելուց հետո, փորձենք հասկանանք, խնդիր կա, գոյություն ունի, թե գոյություն չունի, այսինքն համատեղ ինչ-որ մի հարթակ ստեղծենք։ Ադրբեջանական կողմ հրաժարվում է դրանից, հիմա նույնիսկ 0.1% հավանականություն և գարանտիա չկա պնդելու, որ հաջորդ օրը, եթե իրենք կարողանում են ճանապարհի փակումը էկոլոգիական խնդրի հետ նույնականացնել, չկա այնպիսի բան, որ իրենք կարող են վաղնել կանգնել, ասել, դե այս մի պատճառով են ճանապարհը փակում, կամ այդ էկոլոգիական խնդրին այնպիսի ուռճացում տալ, այնպիսի այդպես ստիպել, որպեսզի պարտադրել, որպեսզի որ դե տեսեք, որ այդպես է, ապա դուք պետք է այսպես թելադրած պայմաններով առաջնորդվենք։ Բաղը կարող է մտածեն, որ պետք է խառնվեն անտարտընտեսության գործերին, կարող է խառնվեն, վաղը միալի ենթակառուցվածքների քաղաքի թքոխեն։ Հիմա եթե ճանապարհի բացումը մենք հավասարության նշան ենք դնում և ճանապարհի բացումը չենք դիտարկում նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության շրջանակներում, այլ համաձայնվում ենք փակել, կապել այն ինչ-որ մեկ այլ գործառույթի հետ, մենք ինքներս մեզ գցում ենք ծուղակի մեջ, որից հետո այնուհետև նախադեպի կարգավիճակով իրենք ամեն անգամ մեր այդ քայլը կարող են մեր առաջ բերել։ Մեր ներկայացրած պայմանները հենց ինքը փողզիջումային տարբերակն է, մենք այնպես չի, որ ասում ենք ճանապարհը պետք է դուք բացեք, մենք էլ դրա դիմաց ոչ մի բան չենք ուզում անել, մենք ասում ենք դրա դիմաց չանենք, մենք դուք ճանապարհը բացեք, այնուհետև կմտածենք, եթե ինչ-որ խնդիրներ կա, այդ
ընդդիմները կփորձենք համատեղ քննարկել, հասկանալ թե ինչպես լուծել։ Ռուսական կողմից իհարկե եւ Արցախից եւ Հայաստանից տարբեր տեսակի մեսիջներ գնացել են, բոլորս էլ հասկանում ենք, որ նոյեմբերի 9-ի միջնորդ կողմը ռուսական կողմն է եւ բոլորս էլ հասկանում ենք, որ գետնի վրա հիմա իր գործոնն է, որ կարող է ինչ-որ մի բան փոխել։ Մենք մեզնից կախված ենք անում, Հայաստանի Հանրապետությունը իր դիվանագիտական խողովակներով իրենից կախված է անում, կարծում եմ, որ պետք է նաև ժողովրդական դիմադրություն է պետք, կամք է պետք, համառություն հասկանալու, որ տրամադրվելու, որպեսզի համառության շնորհիվ կարողանանք, եթե մեր ուզած ձևով խնդիրը հանգուցալուծել։ Մեր ուզած ձևովը այստեղ հենց ինքը կոմպրոմիսային տարբերակն է, մենք ի սկզբանե պատրաստ ենք կոմպրոմիսի։ Այսինքն նկատի ունեք ստեղծի մի հարթակ, որտեղ արցախյան, ադրբեջանական, գուցե նաև ռուսական կողմերը կքննարկեն տարբեր էկոլոգիական, հումանիտար խնդիրներ, հարցեր, հա՞։ Այո, այսինքն եթե այդ հարթակի շրջանակներում կփորձվի լուծում գտնել, միգուցե այդ հարթակի շրջանակում միասնական որոշում լինի, որ, չգիտեմ, օրինակ ռուսական կողմը այնտեղ տեղում գալիս է եւ էկո մոնիտորինգ է իրականացնում, կամ կորոշվի, որ միջազգային ինչ որ հարթակ է ձևավորվում այդ էկո մոնիտորինգը իրականացնելու համար, սա արդեն բոլորը ընթացքում տեխնիկական հարցեր են, որոնք որոնց շրջանակներում որ պետք է նստել խոսել, բայց այն որ դա չի կարելի որևէ կերպ կապել ճանապարհի բացման եւ փակման հետ, սա նույնպես փաստ է։ Չի կարող միջանցքի կարգավիճակ ունեցող ճանապարհի փակումը չի կարող առնչություն ունենալ որևէ, չգիտեմ, իրենց անվանած էկոլոգիական կամ մեկ այլ խտրի հետ։ Ես մի մեջբերում անեմ ձեր գործընկերներից մեկի, Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանից։ Նա նշում է, մտահոգված ենք, որ Հայաստանը սառը պատերազմի է գնում մեր միակ դաշնակցի հետ, նկատի ունի Ռուսաստանին, և մեզ հանձնում հավաքական արևմուտքին։ Դուք ևս այդպիսի տպավորություն ունեք։ Ես չեմ մեկնաբանի իմ գործընկերոջ խոսքը։ Իսկ առհասարակ արևմտյան կողմի կամ միջազգային այն ջանքերը, որոնք գործի են դրվում հայկական կողմերից միջազգային կոնկրետ առարկայական քայլերի ակնկալիքով Արցախում, նկատի ունեմ ներկայացուցչական մարմիններում եւ այլն, ինչպես են վերաբերվում, որտեղ հայկական կողմը նաեւ խոսում էր կոչերանում ՀԱՀԿ առաքելության, Մինսկի խմբի առաքելության, հնարավոր է տեղտեղում պաշտոնական արդարության կողմը դիմել է բոլոր միջազգային գործընկերներին, միջազգային կազմակերպություններին, ցանկացած երկրի, ցանկացած պետության, ցանկացած կազմակերպության քայլ, որ կլինի ացի եւ այդ արդարացիությունը հենց ինքը ի սկզբանե նշանակում է, որ հայկական շահերի պաշտպանություն, որովհետեւ այս դեպքում փաստացի դժող կողմը մենք ենք, գոյությունի փաստաթուղթ, որի մի կողմը չի կատարում իր արջև դրած պարտականությունը, Արցախի իշխանությունները միայն կողջուն են։ Դե համար տարբերություն չկա, թե այդ երկրի անունը ինչպես կլինի, եթե այդ երկիրը կամ միջազգային կազմակերպությունը կամ եւ հնարավորություններ կունենա այս տներ իրավիճակում մեզ օգնելու, մենք միայն կողմ կլինենք։ Ես հարցազրույցի սկզբում էլ ասացի, որ եւ ազգային ժողովն է դիմել այդպիսի մակարդակով եւ տարբեր, եթե նայեք այդ անվտանգության խորհրդի նիստերի որոշումները, դիմումները եւ այլն, բազմաթիվ անգամ տարբեր միջազգային կառույցների մենք դիմել ենք եւ այնպես չի, որ տարապում ենք միաբևեռությամբ, եթե փաստացի, բայց այսօր գետնի վրա այնպես չի, որ չգիտեմ, մեկ այլ կողմ մեզ առաջարկում է իրավիճակից, երբ մենք ասում ենք, չէ, մենք չենք համաձայն չարկած երկից, այս պահին որևէ կոնկրետ քայլերով հիմնավորված, բացի կոչերից, քայլերով հիմնավորված լուծում առաջարկող ամենայն դեպս արցախյան կողմին չկա, ցավոք սրտի չկա։ Շնորհակալ եմ զրույցի համար, ձեզ տոկունություն եմ մաղթում։ Հարգելի հեռուստադիտողներ, Ստեփանակերտից զրուցակիցս ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովի պատգամավոր, Շարտակին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանն էր։